Ամերիկյան ամսագիրը կոչ է անում կանխել Նախիջևանի տարածքով Բաքու ուղիղ տրանսպորտային կապերը, Slim.am-ը գրում է։ Ամերիկյան ամսագրերից մեկը հոդված է հրապարակել, որում կոչ է արվում կանխել Նախիջևանի տարածքով Բաքու ուղիղ տրանսպորտային կապերը, որոնք ապակայունացնեն տարածաշրջանը։ Հրադադարից դուրս Ադրբեջանն ու Թուրքիան այժմ հրապարակապ պահանջում են Հայաստանի տարածքով Ադրբեջանի ու Թուրքիային կապող ինքնիշխան միջանցք, որը կդառնա անկախ Հայաստանի մահվան զանգը, տակը ոչնչացներ նաև Արցախցի մնացած հայերին։ Ադրբեջանը այսօր գրավել է 41 քառակուսի կիլոմետր Հայաստանից և հաճախ պատանդներ է վերցնում։ Ավելի խորացնելով լարվածությունն, Ալիևը պնդում է, որ Հայաստանի մեծ մասը, ներառյալ մայրաքաղաք Երևանը, պետք է ներառվի Ադրբեջանի կազմում։ Սա համապատասխանում է կեղծ պատմական պատմություններ տարածելու ավտորիտար մոդելին, կոռուպցիան և իշխանությունը պահպանելու համար։ Մինսկի խումբը չպետք է աչքփակի Թուրքիայի վրա, թույլ տալով Անկարային ընդլայնել իր ներկայությունը Հարավային Կովկասում։ Նախիջևանի տարածքով Բաքու ուղիղ տրանսպորտային կապերն ապակայունացնում են տարածաշրջանը և պետք է կանխել։ Մինչ Ռուսաստանի վրա դրված է խաղաղության պահպանման խնդիր, իսկ լիազորված միջնորդներն, այդ թվում ԱՄՆ-ն ու Ֆրանսիան, բացառված են Ռուսաստանը և Թուրքիան, ստեղծել են հրադադարի մոնիտորինգի հենց կենտրոնները։ Թուրքիան հակամարտող կողմ է, որն իրավունք չունի մասնակցելու խաղաղության պահպանմանը, պետք է լուծարել ռուս-թուրքական համատեղ կենտրոնը։ Բայդենի վարչակազմը պետք է պնդի բոլոր ռազմագերիների վերադարձը և նրանց առևանգողների քրեական հետապնդումը։ Ֆրանսիան կարող է կոչ անել մարդու իրավունքների եվրոպական դատարանին խաղալ այնպիսի դեր, որը կկանխի ապագա հանցագործությունները։ Բազմակողմ մոտեցումը Միացյալ Նահանգներին ու Ռուսաստանին հնարավորություն է տալիս միասին աշխատել տարածաշրջանային հակամարտությունը լուծելու համար, որտեղ նրանց շահերը համընկնում են։